ամբողջ պատմության մեղավորը տղեր։ Միայն Արսենյևի գիրքն է։ Ազնիվ խոսք։ Մի երեկո ես, Աշոտը, Սարգիսը, Ավդան ու Շուշիկը նստած էինք խարույկի մոտ եւ կարդում էինք Դերսու Զալայի մասին։ Մութ նարակ խտանում էր։ Հանկարծ օդում լսվեց մի ահարգում մռնչյուն։ Դերսում բռնեց թևս։ Սարսափի զգացմունքը իսկույն համակեց իմ սիրտը։ Լավ ամբա, գորած Դերսուն, բագրին բարկանալ չի հարկավոր, սա լինի քո տեղ, մենք դա չգիտենաս, մենք հիմա ուրիշ տեղ գնաս, այգայում տեղ շատ լինի, բարկանալ չի հարկավոր, Դերսուն մոտեցավ ծառիկ քոտուկին և վերցեց իր բերդանկան։ Ոնց վախեցա, ես կարծեցի նա նրանց կուտի։ Վագրը երբեք առաջինը չի հարձակվում։ Հետաքրքիր պատմություն է։ Մենակ տեսօր էլ ձմերանոց չեմ հասնի։ Լավ, թող ձեր հովիվները մի օր էլ առանց շաքարի ու թութունի մնան։ Բայց պես էլ անարդարություն Սարգիս։ Ինչու։ Հեռավոր արևելքում համ Վագր, համ Վարազ, համ Իզյուբը, իսկ մեզ մոտ ոչինչ չկա։ Միայն հորթեր կան։ Իսկ ես ով ասեց, որ մեզ մոտ ոչինչ չկա։ Հրեն հովազաձորում քարայսներ կան։ Իսկ նրանց պատճառով իրանից հովազներ են գալիս։ Հերիք փչես։ Քո հովազաձորում ով գիտի նապաստակել չկա։ Նապաստակ, ախր հենց ես ձմեր հայրիկս այնտեղ քարայց խփեց։ Հավատացի ոնց չէ։ Գնացել է հարևան գյուղը ոչխարի միս առել ու համոզել է թե քարայց։ Ուրեմն հայրիկս ուտասան է, հա։ Ինչպես բոլոր որսորդները։ Սարգիս Աշոտ քշվել եք ինչ է։ Հերիք է կռվեք։ Ախր նա քեզ կծեցի։ Թող մի փորձի։ Եթե գիտենայի որ կռվելու եք, վաղուց սարը կգնայի։ Ասացի քեզ վաղը կգնաս, մենք ճամփու կդնենք, իսկ հիմա քնենք։ Էդ ինչ եք այդպես զուգվել։ Ուր եք գնում։ Ձեզ հետ։ Ճարապարելով դալին։ Ինչ։ Ոնց որ ասացիր։ Ասացիր, հենց դուք եք պակաս։ Ապա մի ցանվեք։ Տեսեք։ Բռնի։ Որ նամակները քաշ տակ փոստ կգցեք արկղը, փոստատարը կտանի, ստացողներ կկարդա, հասկացաք։ Տղերք ես նամակը գրեմ, առաջինին ես կգրեմ, քեռու վրա ծրարը թող տուր ինձ։ Գնանք։ Գագի։ Ես ասացի, թե մեղավոր Արսենյևի գիրքն էր։ Իսկ ինչքան փորձանք բերեց իմ այս նամակը։ Վայ գագի տղա հոչի։ Ես ինչ է գրում, հա։ Գրի։ Դու ինչ ես խառնում տղամարդկանց գործերին։ Շուտ եք հասնելու։ Ինչ ես խառնում տղամարդկանց գործերին։ Նստերի ֆերմայում քո են հորթեիդ մոտ։ Այդ հակացինը մոռացար։ Արդ, շնորհակալություն։ չարժի։ Գնանք։ Դու էստեղ ինչ ես անում։ Իսկույն տուն վերադարձիր։ Դե լավ Սարգիս, կգնանք մինչև գետակը։ Իսկ այնտեղից ես մենակ կգնամ։ Գետակի մոտ դեռ ձյուն էր։ Այստեղից էլ մենք պիտի ետ դառնայինք, բայց Սարգիսն ու Աշոտը նորից սկսեցին ակրորանալ։ Տղերք, մի նայեք, այն կածանը տանում է գետակի կողմը։ Ինչ գետակ։ Դե որ հովազաձորից է հոսում, ինձ հայրիկս է պատմել։ Թող թվել։ Լսեցեք, իսկ ճիշտ է տղերք, որ հովազաձորի միջով կար ճամփա կա դեպի մեր ձմերանոցը։ Չէ, Ճիշտ է։ դե չէ տղաներ։ Կիրճի ելքի մոտ մի քարե նեղ կածան կար, բայց հայրիկս ասում էր, թե անցյալ տարի փլզման ժամանակ նա քանդվել է եւ հիմա այնտեղից չես անցնի։ Նորից քո հայրիկս, սպանեցիր էլի, հայրիկս հա հայրիկս։ Դու շատ ես տապում։ Իհարկե, ես դեռ 3 պիտի ճոբաններին թութուն ու շաքար հասցնեի։ Ուրեմն գնանք հովազաձորով, այդպես ավելի մոտ է։ Իզուր ժամանակը կորցնենք։ Իսկ չլինի թե վախենում ես։ Ով ես։ Գուցե ճիշտ է, որ այնտեղ հովազներ կան։ Հովազն ինչ գործ ունի։ Այնտեղ 10 տարի է որ հովազ չեն տեսել։ Իսկ եթե հանկարծ ճամփան փակ լինի։ Իսկ ինչու որ, միշտ բաց եղել ու հանկարծ այսօր փակվեց։ Հերիք է գնանք։ Դուք այդ բուրդ եք ասում տղաներ։ Բա ոնց։ Գնանք այնտեղ, գուցե իսկապես հովազի հանդիպենք։ Ուխ, ես նրան։ Հերոս։ Իսկ դու կվերադառնաս ֆերմա։ Էդ ով ես,
ոնց որ թե դու ինձնից լավ ես սար բարձրանում։ Գնացինք տաներ։ Ավդար։ Ճանապարհը դժվար է։ Բայց մենք հասանք այնտեղ, որտեղ մեր գյուղի պիոներներից ոչ ոք չէր եղել։ Կամուրջը որսորդներն են շինել, որ հովազը ձոր անցնեն։ Հա, այստեղ մենակ չես անցնի։ Այդ թե որտեղ կարող ես լավ սրող կալքը ջարդվես քյուֆտի պես։ Գալգիկ։ Այ քեզ կամուրջ։ Հա, իզուր չեն որսորդները սրան սատանի կամուրջ անվանում։ Լավ, բավական է։ Գնանք ետ։ Այստեղից Ավդալը մենակ կգնա։ Իսկ մենք կվերադառնանք։ Մենակ չլինի արդեն։ Ինչ արդեն։ Վախեցար։ Ով, ես։ Գնանք։ Արագ, արագ։ Ասում էի, չէ։ Հա, արդեն։ Ինքն ես արդեն։ Գնանք։ Գուցե դուք վերադառնաս ֆերմա, հորթերիդ մոտ, հա։ Գնանք։ Միտես քարայցներ, գնանք Ավդան նայենք, հա։ Գնանք։ Տղաները ես կողմ։ Բա հովազատորը որտեղ է։
հովասածոր։ Ով կմտածեր այն ժամանակ, որ մենք այստեղ գերի ենք մնալու։ Այնտեղ կածան կա, երևի հովազաձորի կողմն է տանում։ Տղեկ, եկեք հետ դառնանք։ Ճամփու գցենք Ավդալին մինչև ձորի ելքը, իսկ ինքներս հետ։ Գնանք տղաներ։ Ինչու։ Քամի է բարձրանում, վատ նշան է։ Նշան? Ինչ նշան։ Անձրև կգա, թռչուններն էլ անհանգիստ են։ Էլի սկսեցիք շատախոսել, գնանք ասեցի։ Կանգարեք, այստեղ անդունդ է։ Մասենք դեպի քարայրը։ Բա հիմա ինչ անեք։ Սպասեք մինչև դադարի։ Ավդալ, որտեղ ես, ես կողմարի։ Տղաներ եկեք, այստեղ չոր է։ Սուրտ է։ Պետք չէ։ Ավդալ, քեզ մոտ ուտելու բան մնացել է։ Քերը հասուն առանց թող կարող եմ մի օրեր մնալ։ Պիտի սպասի, իսկ ինչ է որ։ Դե որ կսպասի լավ է։ Եկեք քնենք։
վերադարձի ճամփա չկար։ Մենք կարծում էինք, թե Սարգսը ոչ միայն մեր միջի ամենաուժեղն է, այլ ամենից անվախը։ Իսկ նա առաջինը սկսեց թնթնկալ։ Դու, բոլորը քո երեսից։ Կորած ենք մենք, կորած ենք։ Դե ինչ ես դու էլ։ Վերջի մի ելք կգտնենք։ Հիմա մեր օնկոլխոզում երևի փնտրում են մեզ։ Իսկապես որ։ Ինչ եք իսկ օնքները հետ կախում։ Վաղը կոլխոզի տղաները նախանձով կասեն մեր մասին։ Տես թե ինչ փորձանքից պրծան։ Մենք կլենք Ռոբինզոններ, ասենք չէ։ Ու մի անգամից ինք Ռոբինզոն չի լինի։ Ռոբինզոնը կլինեմ ես։ Դու Աշոտ, ուրփաթը կլինես։ Իսկ դու Ավդալ, այծը, իսկ Սարգիսը մեր թութակի դերը կխաղա ու անverջ կասի։ Մենք կորած ենք, շատ լավ է ստացվում այդ խոսքերը նրա մոտ։ Իսկ հիմա ընկեր Ռոբինզոն, հարկավոր է վերադառնալ քարայ, կրակվառել եւ տականալ։ Կրակվառել, տականալ։ Իսկ լուցկի որտեղից կճարես։ Ես կարդացել եմ, որ նախապատմական մարդիկ այդպես են կրակ ստացել։ Չգիտեմ, թե ինչպես են կրակ ստացել քո պատմական մարդիկ, իսկ ես կաշխատեմ այնպես ստանալ, ինչպես չոբանները։ Եղավ։ Բարվում է։ Հիմա։ Բա ինչ լավ է։ Չեք բոլորդ չեք։ Ծխում է։ Կրակ։ Էլի բերեք։ Հիմա։ Ինչ լավ է։ Տականանք։ Այ, զգուշ։ Ահա ճյուղերը։ Ահա թե ոնց են մեր հոյուներ անձրևի ժամանակ խարույկ վարում։ Այդ թե ուտելու բան լիներ։ Ճիշտ է, այնպես սոված եմ։ Հաց։ Որտեղից։ Վերցրու, կնեղանամ։ Բան չհասկացա։ Այո, մենակախորժա գրգռեց։ Այ երբ մեզ կգտնեն եւ մենք տուն կընկնենք, ես կխնդրեմ հայրիկից, որ համով ճաշ պատրաստի, շատ եւ կհրավիրեմ ձեզ բոլորիդ, իսկ ամենից առաջ իհարկե Ավդալին։ Իսկ ես նրանք հյուրասիրեմ Իզյուբրի մսով, այն որ հեռավոր արևելքում կա։ Ինչ է։ Էդ ինչ ես արել։ Ես։ Ինչ եմ արել։ Ոչինչ էլ չեմ արել։ Բանամակը։ Նամակ։ Ինչ նամակ։ Դե մենք էլ մի քիչ զուգ կբռնենք, գուցե մի երկու հատ էլ վագր բերենք։ Դե ստեսություն տղաներ, մեզ շուտ չսպասեք, ձեր գագիկ։ Բա իմ սակոր։ Կամաց, գլուխներ մի կորցնեք։ Դե տղերքը կարդացել են վագրերի, եղջյուրների մասին եւ միամտաբար վճռել են հերավոր արևելք մեկնել։ Ես առաջարկում եմ, թող Արամը գնա Երևան եւ այնտեղ կապվի բոլոր երկաթուային կայարանների հետ։ Իսկ ես այդ ժամանակ գործկոմի միջոցով քայտնեմ բոլոր քաղաքները գյուղերը, որ պահեն երեխաներին, եթե նրանք շարժվեն ոտքով կամ ուղեկից մեքենաներով։ Ճիշտ է։ Եվ ուրեմն գործեցեք։ Իմ կարծիքով ինքներս պիտի դուրս գանք։ Հա, դուրս գանք։ Բա ինչպես։ Կտրենք էլի երկու գերան ու գցենք կանդունդի վրա։ Ասելը հեշտ է։ Իսկ ով ասեց, որ հեշտ է։ Հեշտ չէ, բայց կանենք։ Խեղճ Մարիկ, ինչպես է նա հիմա լաց լինում։ Ոչինչ Ուշիկ ջան, այ դուրս կգանք, նա քեզ ավելի շատ կսիրի։ Իսկ ինձ, երբ որ դուրս գանք, ապայման կծեցեն ու ճիշտ էլ կանեն։
Վեր կացեք, արդեն լուսացել է։ Ինչ սիրունն ես։ Դու հալա քեզ դայի։ Ախր լվացվել է պես տղերք։ Սրան տեսեք։ Էլի սկսեց աղջկա վարի խոսել, լվացվել։ Չեմ հասկանում։ Ինչու տղամարդիկը չեք սիրում լվացվել, բաղնիկ գնալ։ Բոլորդ պետք է լվացվեք եւ ընդհանրապես ընկերներ, մենք պետք է բոլոր ուժերը գործ դնենք։ Տղաներ, սկսվում է Աշոտի հերթական ճառը։ Առաջարկում եմ մտնել նախագահ եւ քարտուղար։ Մի խոսքով եկեք լվացվենք։ Շուշիկ, փախիր։ Տղերք, այստեղ եկեք։ Հիմա ո՞նց եք այստեղից դուրս գալու։ Հայրիկս ասում է, որ հովազածորից մի ելկաս։ Այո, բայց կամուրջը փլվել է։ Իսկ տարվայի ժամանակին այստեղ իսկի որսորդներ էլ չեն գալիս։ Պիտի կամուր շինենք, հո ձեռքները ցալած չենք նստելու։ Հեշտ է ասել, իսկ դա քանի օր կպահանջի։ Իսկ ինչ պետք է ուտենք։ Օհ, փորս արդեն 6-6 է անում։ Իսկ ով էր հիշում Ռոբինզոնին։ Դե նա Ռոբինզոնն է։ Ստա մեզանից լավն էր։ Նա մենակ էր, իսկ մենք 5 հոգի ենք։ Նա ետամնաց մարդ էր, իսկ մեզանից ոմակ մի դասանում 2 տարի են նստել։ Բոլորովին էլ չէ։ Դե լավ, եկեք անցյալը չհիշենք։ Կարճ ասած հայտարարում եմ մրցում Ռոբինզոնի հետ։ Ահա եւ մենք սկսեցինք պատրաստել ամեն տեսակի թակարդներ ու ցանցեր։ Եթե այդ ամբողջ տեխնիկան գործեր, մենք երևի կարողանայինք մի ամբողջ պիոներական ջոկատ կերակրել։ Մեր օգտին, Ռոբինզոնի չէր երազում այսպիսի տեխնիկայի մասին։ Բարձրանալու ոչինչ չկա, մենք դեռ ոչինչ նոր բան չենք հնարել։ Նույնիսկ տուն դառնալ չեն կարող ինչ-որ կամուրջի պատճառով։ Հիմա կարող ենք զբաղվել կամուրջով։ Բարակ է ու կարճ, չի հասնի, ապա մի դեսը դուր։ Այսա կարծես թե ոչինչ։ Հա, սա երկար է։ Այդ է ինչ, մինչև մենք այստեղ աշխատում ենք, թող շուշուկ նգակի կգնան մասուր հավաքելու։ Այո, իսկ հետո մենք կգնանք։ Գնանք։ Իսկ դուր։ Մասուրի, Երկուսն էլ բավական են, դու կմնաս մեզ օգնելու։ ես սոված եմ։ Իսկ մենք կուշտ ենք։ Գնացեք, ձեզով է բռնել։ Տեսար դրան։ Այա։ Այդ թե մարդ է։ Ուխ ես դրան։ Չէ, պետք չի կռվել։ Բա դու չես տեսում թե ինչ է անում։ Երեխեք, գիտեք ինչ, եկեք հետը չխոսենք։ Կոքնի, ոչ չէ։ Ճիշտ է, բոյկոտ հայտարարենք, որ քիթը չտնկի։ Ախ բոյկոտ։ Դե դա ուրիշ բան է, թե չէ չխոսենք նրա հետ։ Հա, չենք խոսի հետը, մինչև որ խելքը գլուխը չհավաքի։ Պարզ է, դե անցե գործի։ Ինչ ես անում։ Նշում եմ թե քանի օր ենք այստեղ։ Այսօր 3-րդ օրն է։ Թող դու էլ։ Կարելի է։ Ավդալ, Աշոտ։ Դուր։
Ար, վերցրու, դե վերցրու։ Մենք իրակ մեր վերջին շաքարը եւ քնեցինք։ Այդ գիշեր երկինքը նորից որոտում էր ու անձրև էր գալիս։ Եվ հանկարծ հավաքված ջուրը թափեց մեր քարայրը։ Ամեն ջուրը ստեղել է կողմ, այս կողմը դղաներ, այս կողմը։ Շուշիկ դերքը դուր։ Սարգիս բուրը։ Ես այս Սարգիս Աշոտ, իսկ իմ մասին հարցնող չկա։ Տղերք, ես մրսում եմ, ես փայտանում եմ, ցուրտ է։ Մամա։ Բա հիմա ինչ անենք։ Չգիտեմ։ Տանը դեղ կտային։ Իսկ այստեղ ինչ անենք։ Զորում մորի շատ կա։ Մեր չոբանները մոր արմատից կրտնելու տեղ են սարքում։ Ասեց, ինչի մեջ կխաշես, աման ունես։ Դե ասա, հիմա ինչ անենք։ Մի բան կանենք։ Կմտածենք։ Մի բան մտածեցիք։ Իմ կարծիքով հարկավոր է կավից աման շինել։ Իսկ դու աման սարքել գիտես։ Դե հիմա կավից ճմռել, հետո թրծել։ Ճմռել, թրծել։ Սպասեք, հարկավոր է ճղերի ցամփյուղ գործել, հետո կավով պատել։ Ես գրքում եմ կարդացել։ Իսկ ով գիտես ամբյուղ գործել։ Ես գիտեմ։ Դու։ Հա ես, ինչ է։ Դե եւ լավ է, թող գագի կկավ բերի։ Արվի մոտ շատ կա։ Իսկ մենք երեքով ուռեն ու ճյուղեր կկտրտենք եւ մեկ էլ եղևնու, տակներից գցելու համար։ Հեյ, կամաց, դու այդպես բոլոր ճղերը կկորցնես։ Լավ։ Մեզ հարկավոր է շուտ դուրս գալ այստեղից, իսկ այդ շուշիկն էլ հիվանդացել է։ Ինչ կասեք տղերք, եթե մեզից մեկը փորձի դուրս գալ եւ հայտնել մերոնց։ Մի հոգով չի լինի։ Ճիշտ է, կգնանք ես ու Աշոտը։ Լավ, Իսկ ինչու են անպայման դուք, ինչ պատահի մենք համենք։ որովհետեւ վտանգավոր է։ Բոլորովին էլ ոչ։ Ինքն այդ մեզ էստեղ բերեցիք, իսկ հիմա ուզում եք հիվանդ աղջկան մեզ վրա գցեք ու փախչեք։ Չէ, լավ է ես ու Գագի կգնանք։ Իհարկե, գնանք, կգնանք։ Լավ գնացեք։ Միայն գնալուց առաջ թող Սարգիսը կողով գործի։ Լավ։ Մամա։ Եթե տղերքը իրիկունը հասնեն գյուղ, ուրեմն վաղը կեսօրին մերոնք էստեղ կլինեն։ Ահա։ Իսկ իրիկունը տեսար մենք էլ տանը կլինենք։ Ջուր։ Հիմա Շուշիկ ջան։ Մամա։
Շուշիկ, Սարգիս դու գագի կգնացին գյուղ, վաղը մերոն կգան ու կտանեն քեզ դու։ Տուն, մայրիկին եմ ուզում։ Ոչինչ Շուշիկ ջան, վաղը տանը կլինենք։ Դե շուտ։ Մենք ինքներս էլ չգիտեինք, թե ուր ենք գնում։ Կամուրջը քանդված էր, իսկ ձորից ուրիշ ելք չկար։ Հեյ, Սաքո! Շտաբի։ Սաքո! Սպասի! Էլի սկսվեց։ Դե շարժվիր։ Սաքո! Կաց! Ձեր տղաներին ոչ միտեղ չեն հայտնաբերել։ Երևան ուսում է։ Խոսիր։ Խոսիր Քալագերան։ 4 տղաներ ու մի աղջիկ։ Փասաթղթեր չունեն։ Իսկ շունը հետներն է։ Շունը հետներն է։ Շունը հետներն է։ Իսկ շուն կա։ Ոչ։ Պահիր նրանց։ Ասում են թե ուրիշ են։ Դատարկ բան է։ Դատարկ բան, մենք ուրիշ ենք, հասկանում եք ուրիշ։ Որտեղից իմանամ, նրանք եք, թե ուրիշ։ Չէ որ նրանք անվանում են։ Աշոտ, Սարգիս, Գագիկ, իսկ մեկին էլ Ավդալ, ճիշտ է։ Իսկ մեր անուններն են Խաչիկ, Միշա, իսկ ամենափոքրինը Ռիտա, հասկանում եք։ Ուրեմն մենք իսկ էլ նրանք չենք, ում որ դուք փնտրում եք։ Հասկանում եք, մենք գնում ենք Թբիլիսի, Արցակուրտի, իսկ այդ ձեր պատճառով ետ մնացինք մերոնցից։ Փաստաթղթեր չունեք, չունեք։ Ես որտեղից իմանամ, ում անունը, ինչ է։ Իսկ մենք մեղավոր ենք, որ փաստաթուղթ չունենք։ Այ ես միայն 8 տարուց հետո անձնագիր կստանամ։ Իսկ հիմա մենք ինչ փաստաթուղթ կարող ենք ունենալ։ Չգիտեմ, ես փոքր մարդ եմ։ Հա, փոքր, իսկ ես ինչ եմ, մեծ եմ, Ձերքս կընկնեին այդ Ավդալն ու Աշոտը, ես նրանք ցույց կտայի։ Ուր են մեր երեխաները։ Այստեղ են, ահա նրանք։ Ինչ ես կարծում, նրանք գյուղ հասել են։ Դեռ չէ, 1.5-2 ժամից կհասնեն։ Մարդ, վայնախ համար դու հոտ է առել։ Ինչ ես ասում արամ։ Ահա թե ինչ, ետ վերադարձիր։ Ետ վերադարձիր ասում եմ։ Ոչ երկաթուղու, ոչ էլ խճուղու վրա տղաներին չեն գտել։ Բա ինչ կարող է պատահած լինել։ Ոնց որ գետնի տակն անցած լինեն։ Ոչինչ, գետնի տակից Սելինի կգտնենք։ Սրամասից սուպ կերպենք Շուշիկի համար։ Ինչի սուպ, խորոված։
Մնացածը կտանք բոյնախին։ Էդ դեր պակաս։ Մարդիկ պիտի սովից մեռնեն, իսկ շունը միս լափի։ Բոյնախին հա բոյնախին։ Տեսեք սկյուր։ Սոնք, սկյուրի ձմերվա պաշարը։ Սպասեք տղերք, ինչու որ սկյուրները ուրիշ պաշարել են տեսնում։ Ճիշտ է, ման գանք։ Ոչինչ չկա։ Ինչ ես նստել։ Բա ինչ պետք է անեմ։ Իրենք միսն առան մեզնից, իսկ մեր ասում են պիտի սկյուրի պաշար գտնեք։ Ինչ է, 5 հոգի պիտի մի սկյուրի պաշարով սնվեն, հա, էդ էր պակաս։ Աչկա։ Ինչ արջ։ Դե պես սովորական։ Բան ասեց։ Աչքին է երևացել։ Տղերք, այդ ինչ։ Եկեք քաշ տանք այս ծառը, ու էլ երբեք այս կողմը չգանք։ Եվ Շուշիկի մոտ արջի մասին ոչ մի խոսք, պարզ է։ Բա որ էստեղ գա։ Ով գա։ Ավդալ, Աշոտու մասին է խոսքը։ Դե ոչինչ դուրս է տալիս։ Դել ինչ եք թաքցրի։ Ինչի։ Իմացի Շուշիկ էստեղ արջ կա եւ մենք կորած ենք։ Դա ճիշտ է Աշոտ։ Բայց դու մի վախենա, հենց որ դու լավանաս, մենք այստեղից դուրս կգանք։ Ես արդեն առողջ եմ, ազնիվ պիոներական, եւ եկեք այստեղից գնանք այսօր, հենց հիմա։ Պարկիր։ Ուրեմն վաղվանից սկսում ենք կամուրջ շինել։
գորան մեր չարչարանքները։ Եվ ինչու ենք մենք այսքան ձախորդ։ Որովհետև դմբոներ ենք եւ ոնց էս առաջ գլխի չընկա։ Ախր լծակ է ստացվում։ Ֆիզիկայից մաքուր երկուս։ Հարկավոր էր Գերանի այս մեծայրից քար կապել։ Բա հիմա ինչ ենք անել։ Կսկսենք նորից։ Ձեր այդ ֆիզիկայի ձեռքերս քրքրվեցին։ Այսօր քեզ ֆիզիկա։ Բանը ֆիզիկայի մեջ չի, այլ սովորական թվաբանության։ Մենք ուղղակի չենք կարող շարժել այս Գերանը ենել քարի հետ։ Եկի Գերան կանգնացնենք ու հետո իջեցնենք վերին ծայրը մյուս կողմը։ Փորձենք։ 1, 2 գցեցինք։ Գցեցինք։ Չէ, այսպես բան չի ստացվի։ Հարկավոր է ուրիշ ելք գտնել։ Ինչ ենք անելու։ Նորից կանգնացնենք ու փորձենք այն կողմը գցել։ Դե չէ նորից Գերանը ցած կընկնի։ Բա ուր է Սարգիսը։ Հրեն գալիս է։ Որտեղ էիր։ Քո ինչ գործն է։ Ոնց թե իմ ինչ գործն է։ Բա ինչ։ Մենք այստեղ աշխատում ենք, իսկ դու ման ես գալիս։ Բարձել ես ինչ է։ Տեսնում ես։ Ձյունը թող թե չկախվեմ։ Ում։ Խփիր դրան աշոտ, խփիր։ Ուխ։ Խփիր դրան աշոտ։ Եվ դու պահում ես մեզանից։ Ախր մենք ես հետ բաժանել ենք շաքարը, ամեն բան։ Իսկ դու։ Հա, իսկ տրշտիմիս ով կերավ։ Թող ամեն մեկ իր համար մտածի։ Շատ պետք է ձեր շաքարը։ Հավաքիր բնդուկդ։ Սարգիս, քերեհարություն։ Ինչ կա։ Մի նայեք։ Տղաները այս գիրքը գտել են ֆերմայի մոտերքում գետակից ոչ հեռու։ Ախր ասում եմ, նրանց հերավոր արևելքում չպետք է փնտրել, այլ մեր կողմերում։ Շուտով ենք հավաքենք որսորդներին ու ման գանք մոտիկ սարերում։ Հրեն, դեմ առել տպին։ կենթանի։ Սակո ջան։ Սակո, տղեկ ինձ հետ քաշեք։ Սակո, լսում ես, մի քիչ դիմացիր։ Մեռնում է։ Դե որ մեռնում է, ուրեմն ողջ է։ Այ թե մի պարան լիներ, հա։ Բա որ նա այնտեղ սովից մեռնի։ Մի վախենա, նա սովից մեռնողը չի։ Ինքն էր ասում, թող ամեն մեկը իր գլխի ճարը տեսնի։ Նա չլիներ, հիմա գերանակցել գնացել էինք։ Գագիկ, ինչ ես ասում։ Լրիր, մինչև չանենք նրան, այստեղից չենք հեռանա։ Ճիշտ է, մեր չոբանների օրենքն է։ Թեկուզ մեռի, բայց ընկերոջդ փորձանքից ազատի։ Գագիկ, դու ու Շուշիկը այստեղ փայտ կբերեք։ Իսկ ես ու Ավդալը կգնանք ձորը, գուցե այնտեղ պարանի նման մի բան ճարենք։ Այս քարի մոտ տեղը գտան գիրքը։ Այո, ափսոս որ ձյունը հալել է։ Ման գանք վերև սարերում, գուցե գտնենք նրանց հետքերը։ Քիչ ծանր է ստացվում։ Կդիմանա որ։ Շուշիկ ջան, բարգիր քնիր։ Քնիր։ Ամբողջ գիշեր Աշոտն ու Շուշիկը ճյուղերից պարանն էին հոսում։ Իսկ ես ու Ավդալը հերթապահում էինք այն ժայռի մոտ, որտեղից ընկավ Սարգիսը։ Ներքևից մի գլուխ լսվում էր։ Տղերք, հո չեք գնացել։ Չէ։ Ավդալ։ Տղերք, այդտեղ եք։ Այստեղ ենք, այստեղ։
Պատրաստ է, բարձացիր։ Բռնիր Սարգիս, մի վախենա։ Զգուշ, զգուշ։ Բարձացիր։ Ահա, պիտ բռնիր։ Զգուշ, ահա։ Ահա։ Ձերքդ։ Բարձացիր։ Ձերքդ տուր։ Ձերքդ տուր, Սարգիս, ձեռքդ։ Եվ ինչու մեր դպրոցում սանիտարական խմբակ չկա։ Դե պարկիր տեղդ Սարգիս ջան։ Ինչու Աշոտ։ Երբ փորոտլիկները ղռղռում են ու երբ դատարկեն նույնպես։ քնի։ Օհ։ Ինչ է ցավում է։ Դե չէ։ Օհ։ Բան չի սախկաշում։ Էնպես։ Մենակությունը Ավդալ ջան, փիս բան է։ Իհարկե, իզուր չեն ասում, այն Սարիգելն էլ մենակ չի լինի։ Դե հիմի ասեք, ինչն է աշխարհից ամենաթանկ բանը։ Հացը։ Հացը մի մեծ կտոր մսի հետ։ Էխ, դու, ընկերությունը, իսկական ընկերությունը։ Կացեք։ Սպասեք։ Չկպավ։ Դա քեզնից չեր իսկ արամ։ Նրանց հովազը հետապնդում։ Հովազ։ Այդ նա վախեցրեց հոտը։ Պահո։ Վաղուց է տանտերը մեր կողմերում չեր եղել։ Բույնախ, ինչ է եղել։ Ախ դու սոված ես։ Գնանք ախպեր ջան, գուցե քո բախտից բերթակարդը բան է եկել։ Գնանք։ Աշոտ, Սարգիս։ Նայեք այնտեղ արջը։ Ինչ է բազահել։ Կամաց։ Դու մենակ չվախենաս։ Մի խոսքով արջի հանդիպեցի։ Եվ հետո էլ ձորում հայտնվել են Քարասին եւ Հովազ։ Բայց դու մի վախենա։ Հովազը գնաց։ Նա կուշտ է։ Դու մի վախենա, Շուշիկ ջան։ Լաց մերինի։ Հիմա տանը երևի ճաշում են։
Դուք ուտել չեք ուզում։ Դե խոսեք։ Իսկ դու ինչ ես հիմա հարցեր տալիս։ Ես ինձ առաջին օրվանից եմ ուտել ուզում։ Հասկանում ես։ Դե այդպես էլ ասիր։ Հասկանում ես, ես սոված եմ։ Վերջ դուր, նստիր մի թնգթնգա։ Իսկ դու ուր։ Էնպես ուզում եմ դուրս գալ։ Ուր։ Դու նորից սկսեցիր։ Դե երբ ես մարդ դառնալու սակո։ Դու կարծում ես ես, չէ ընդհակառակը։ Ինչ ընդհակառակը։ Տղերք, ես ձեր առաջ շատ մեղավոր եմ։ Ես գտել եմ պնդուկ, սկյուրի պահեստը եւ թաքցրել ձեզնից։ Ես հիմա կգնամ եւ բոլոր կբերեմ։ Բոլորիդ կհերիքի։ Բայց այնտեղ հովազն ու արջն է։ Շատ էլ թե, ախր դուք իմ կյանքը փրկեցիք։ Դուք միշտ էլ օգնել եք իրար։ Եվ ինձ, իսկ ես Կաց, դմբո, քեզ մենակով կթողնեն այնտեղ։ Վեր կացեք գնանք բոլորս։ Ինչ։ Բա հովազը։ Արջը։ Տղերք, ով գիտե այնտեղ ինչքան միս է մնացել։ Ինչ կասեք, եթե գնանք վերցնենք։ Գժվել ես, ինչ է։ Բա որ հովազը գա։ Դե ախր մոտիկ է, կառնենք ու կփախչենք։ Լավ, վազենք այնտեղ, գնանք։ Այստեղ Եղևնի որտեղ է։ Եղևնի մոտիկ ոչ մի տեղ։ Այո, բացի հովազածորից։ Ճիշտ է, միայն այնտեղ։ Հիմա տեսեք, այս շուղը դանակով է կտրած։ Տեսնում եք։ Դու ուզում ես ասել, որ տղերքը գտնվում են հովազածորում։ Ամենայն դեպս մի քանի օր առաջ այնտեղ են եղել։ Գնանք։ Նայեք, արջը գնաց։ Արջը խեղդես նրան։ Ահա, դու ուզում ես մեզ խժռել, իսկ հիմա մենք քեզ կուտենք։ Ինչքան միս ունենք հիմա, մի ամիս քերիքի։ Ամիս, ոնց չէ։ Հենց այսօր սկսում ենք կամուրջ շինել։ Սա ինչ է։ Կրակում, լսում եք։ Նորից են կրակում։ Մերոնք են, մերոնք։ Հայրիկ, վերջապես, հայրիկ։ Ոնց ողջ մնացիք տղերք։ Թե իմանայք ոնց ենք փրկվել։ Դե հիմա ասա ինչն է ամենից թանկ բան աշխարհում։ Հացը, մի մեծ կտոր մսով հացը։ Էղ դու, ընկերությունը, հասկանում եք, իսկական ընկերությունը։